Տեսնի համար շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, շատ ուրախ եմ, որ ծանոթացանք, հուսով եմ դեռ շատ կհանդիպենք, սակայն մինչ այսօրից հեռանալը ես այս կողքի սենյակից հայկական հայրենի մեր լեզուն եմ լսում։ Դանիկիս անդամներ կան եւ հյուր ունենք, Հայաստանից հյուր ունենք։ Հայաստանից հյուր հիմա եթե… Այո։ Ես ասում եմ, չէ, փոքրիկ Հայաստան եմ ընկել, կարծես այստեղ Եթովպիայում։ Կարող ենք մի պահ մոտենալ։ Ահա։ Որ կողմ, այս կողմ։ Ահա։ Օ՜, եւ ծանոթ զեմքեր, աստորեն։ Այո։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես Վարդան եմ Հայաստանից, շատ ուրախ եմ։ Ո՞նց եք։ Ահա։ Դուք եք եկել Եթովպիայում։ Ես միշտ եմ այստեղ հոգով, մտքով եւ մարմնով։ Ահա։ Կարող ենք նստել, մենք ձեզ չենք խանգարի, ինչքան տեսնում եմ զբաղված եք։ Հա, ես շատ մենք նկարներն էինք նայում։ Ահա։ Եթե մենք եք, բայց այդքան կամաց ենք խոսել, դուք գիտեք, որ մենք մենք լեզուն լսեցինք։ Ինձ ասած եք, խնդրում եմ, ինչ եք դուք անում այս բան Եթովպիա։ Մենք նկարանում ենք, դուք հյուր եք, ինչքանով հասկացա։ Ինչպես եղավ, որ Եթովպիա հասանք։ Եթովպիան ընդհանրապես միշտ եղել է անհասանելի ինձ համար, որովհետև ինձ մոտ Եթովպիան միշտ ուրիշ ձևով ասոցացվել, որտեղ նույն Գրիգորյանսկի պատարագը եկեղեցին։ Եվ տարիներ առաջ 2001 թվականին ես ծանոթանում եմ մի հրաշք աղջիկա հետ քահանայի միջոցով, որը իմ թամարն էր։ Եվ Եթովյան այդտեղից սկսվեց ինձ իրանց ընտանիքով, Տիկին Արաքսով եւ Գոհարով։ Հաջորդ երկրորդ մյուս քույրը Թամարի, Գոհարը հրաշալի նկարիչ դիզայներ եւ երկուսն էլ շատ խելացի Եթովպիայում ապրած հայ ընտանիքում, հայ մեծացած, հայասեր, հայառատ աղջիկներ։ Եվ քանի որ Թամարը շատ հայասեր է եւ հայությունը, հայրենը, Երևանը, Հայաստանը, որոշեց տարիներ առաջ, կարծեմ 6 տարի առաջ մենք Եթովպիայում ունեցանք հայկական օրերը Եթովպիայում։ Եվ իհարկե ես Մոսկվայից Ջութակահար Էդգար Հակոբյանի հետ, Հասմիկ Լելոյանի հետ Հայաստանից, կանոնը ներկայացրեցինք Արմենը Սարգսյան, մենք եկանք Եթովպիա համերգային ծրագրով հայկական օրերը Եթովպիայում եւ Ալադին ռեստորանում։ Ալադին ռեստորանը, այսպես ոնց, այսպես ասած, Ալադին է մեզ համար Եթովպիայում, դա հայկական համայքն է, որտեղ հավաքվում են բոլորը, չնայած համայք ունեն իրենք շատ եղեցիկ եկեղեցին եւ համայքը։ Այդ հրաշալի 4 միջոցառումը, որ եղավ եւ ներկային տարբեր ազգերի ներկայացուցիչներ եւ դեսպանատան դիպլոմատները բոլորը այստեղ Ադիս Աբեբայում, կարծես թե մենք գտնվում ենք մի այնպիսի տեղ, որ այստեղ մեզ համար սա շատ հեռու էր, մենք դաժե չգիտենք ուր ենք եկել ու ինչքան սիրուն տեղ ենք եկել եւ աստծո ողջունած տեղ ենք եկել։ Եվ այդ միջոցառումից հետո կապերն ավելի սերտ դարձան եւ այս անգամ մեր այցը մի հրաշալի միջոցառումով ենք եկել ես եւ Էդգարը Հակոբյան Մանուկի հետ միասին, մենք հարսանիք ենք եկել։ Պատկերացնու՞մ եք մեր կապերն ինչքան է սերտ դարձել, որ մենք արդեն ընտանիքներով ենք եւ մենք մեր ընտանիքներն են արդեն մոտ եւ մենք այսօր Եթովպիա հարսանիք ենք գալիս Սևակի հարսանիքին։ Լավ, հիմա մի հարց, որը չեմ կարող ուղղակիորեն չտալ, գործից մի փոքր ավելի հետ ուշ մի քանի րոպե խոսենք սանրվածքից։ Ինչ է սանրվածքը նշանակում, որտեվ այս ժամանել եմ այստեղ Եթովպիա եւ պարտադիր ուզում եմ նկարանել մի Վարշավրանոց, որտեղ ցույց տամ ինչպես են այս սանրվածքը ստանում։ Կասեք, ինչու այսպեսի սանրվածք եւ դժվար չէ՞ արդյոք Եթովպիայում, ես պատկերացնում եմ, ժամեր շարունակ նստել եւ սպասել, երբ Վարշավիրը կավարտի իր աշխատանքը։ Առաջի անգամ, երբ որ եկել էի Եթովպիա, շատ էի ուզում։ Ես ընդհանրապես այս բնավորություն ունեմ, գնամ Հնդկաստան փիղ նստեմ, գնամ Եգիպտոս ուխտ նստեմ, գնամ Աֆրիկան մասյուսեմ։ Եվ այսպես ամբողջ անգամ չստացվեց այդ մասյուսելը, որտեղ շատ քիչ ժամանակով էինք եկել։ Այս անգամ դե իհարկե ես հանգստի եմ եկել, իհարկե համերգային ծրագիրը եղավ, հարսանիքին վերջացավ, բայց հանգիստ արդեն կա, որտեղ ես հանգստանում եմ Լանքանոյում։ Լանքանոն դա հրաբխից բխած մի լիճ է, որը որ արակ Թամարենք Տիկին Արաքսը ունի մեծ շապ գեղեցիկ վիլա, որտեղ որ չի կարելի չհանգստանալ, իհարկե հանգստանալ, եկեք խորհուրդ եմ տալի, գնացեք դա էլ տեսեք։ Եվ իհարկե որ գնում ենք Լանքանո հանգստանալու,
ոչ մեյքափ, ոչ բարև ձեզ տեսյուն, ինտերնետ չկա, հեռախոսներն անջատած է, եւ որոշեցի, որ պետք է մի հատ մազերս հյուսեմ։ Վերջապես եկել եմ Աֆրիկա, ամոթա էլի, որ առանց մազերս հյուսելու Երևան կամ Մոսկվա գնամ։ Եվ տան աղջիկը այնտեղի տեղացին փորձեց հյուսել։ Տեսա, որ շատ գեղեցիկ է եւ եկա Ադիս Աբեբա, արդեն պրոֆեսիոնալ պետք է հյուսվի։ Ես չգիտեմ ինչքան կդիմանամ, որովհետեւ բավականին ծանր է գլուխս, բայց կարծում եմ գեղեցիկ է, հետաքրքրություն է, ես գիտես էլի, սիրում եմ փոխվել, անընդհատ տարբեր տեսք ունենալ։ Ես մտածում եմ, որ շատ կհոգնեմ, բայց 5 հոգով մազային հյուսում գլխիս վրա եւ ես շատ արագ հյուսեցի, շատ պրոֆեսիոնալ է, աչքերները փակած հյուսք էին անում։ Ինչ ասեմ, սազում է։ Այ Անջելա, զարմացա եւ միևնույն ժամանակ շատ ուրախացա տեսնելով սեղանին բյուրեղ աղբյուրի բնական ջուրը, որը ինձ հետ է նաեւ այսօր Եթովպիայում եւ ողջ ճանապարհության ընթացքում վայելում եմ հենց այս հրաշալի ջուրը։ Կասեք, ինչպես են հայտնվել այստեղ, այստեղ եւս վաճառվում է, թե ձեզ հետ բերել եք Եթովպիա։ Դե իհարկե ապարատները ամենտեղ կան, բայց քանի որ ջուրը կենսական նշանակություն ունի, ես էլ շատ եմ ճամփորդում, իսկ այսպիսի երկրներում ջուրը շատ կարևոր է, ես միշտ ինձ հետ վերցնում եմ ջուրը, միշտ կա պայուսակից մեջ մի քանի շիշ վերցնում եմ ուղղակի ապահովության համար, որ հանկարծ այնպես չլինի, որ ես առանց ջրի մնամ։